Բարև ձեզ, հայկական արձագանքի եթերն է փլուզման վայրից։ Երեկ ուշ ժամի ճանապարհային դեպարտամենտը հայտարարություն տարածեց, որով սահմանափակվել է երթևեկությունը բեռնատար և ծանրաքարշ տրանսպորտային միջոցների համար։ Փլուզման վտանգ կա Վանաձոր – Ալավերդի Նոյեմբերյան ավտոճանապարհի 42-րդ կիլոմետրում։ Ճանապարհային դեպարտամենտից տեղեկացա, որ այստեղ մի քանի օրվա ընթացքում կսկսեն արդեն վերականգնողական աշխատանքները և նախագիծն արդեն պատրաստ է։ Այս պահին աշխատանքներ են կատարում նաև Օվիո ընկերության աշխատակիցները, որոնք վերականգնում են ինտերնետային կապը։ Մինչ այդ Թումանյանի ՃШШ-ն այստեղ իրականացնում է նախապատրաստական աշխատանքներ։ Սա նշանակում է, որ բեռնատարներն այլևս M6-ով չեն կարողանա գնալ դեպի Վրաստանի սահման։ Տարածքում պարեկային ոստիկանությունը կատարում է շուրջօրյա հերթապահություն։ Տեսանյութը տարածելու համար կարող եք բաժանորդագրվել ալիքին, լայքել և թողնել ձեր մեկնաբանությունը։